Ne kamer veriyor ya, bas pati asır. Ağacını gördün gelin. Esmi naha gizne, vera beri mi? Nuna serra kanveri, yev serra pohvat. Anzans kovmet. Yerekha vorte gelu arkelkin, bas te inç astu genk. Yete amustunçan zamanak kaskatska vur nuna serra kana, teçek mi bank ayla astu gel. Bas, yete martı, Նույնա սերրականը Հայաստանի Հանրապետությունում լավ եկեք իսկապես կապակը մի կողմ, բայց այդ արժեքները պահենք։ Մենք նահապետական ժողովուրդ ենք, մենք քաղաքակրթության օրանը Հայաստանն է, մենք ամենաավանդապաշտ ազգն ենք, հիմա այդ խենք մոռացել այդ ամեն ինչը, մենք չենք ասում իրանց տվեք, սպանեք, չկա տենց խնդիր, բայց մենք ասում ենք եկեք նման մարդկանց կողմից երեխա որդեգրելու ուղղակի արգելք սահմանենք, լավ արդեն հասանք նրան, որ այդ տեղերը պետք է նահանջեք, ինչի համար։ Այդ նախագիծը ոչ իմ անձին է սպառնում դրա բացակայությունը, ոչ էլ ստեղ շատերին, բայց դա մեր ազգային անվտանգության նկատառում ունի։ Դուք պատկերացնում եք, ասենք ես հիմա ինձ կարող են քննադատել, այսօր երեկոյան կերծ էջերից ինչ ասես հայոյել, արդեն սովորության համաձայն, բայց դա ինձ չի խանգարում, պետք է ասեմ, մենք Հայաստանում ինչ ուզում արենի, մենք կարող ենք ժողովուրդ ջան ստեղ տարբեր հարցերում տարակարծություններ ունենալ, բայց հարցեր կա, որ մենք պետք է միասին լինենք բոլորս։ Ես դեմ եմ անձամբ և մեր խմբակցությունը, մեր խմբակցության ղեկավար պարոն Սարոյանի գլխավորությամբ, որ ավանդական արժե համակարգը գնդակալ։ Ես չեմ ասում հիմա, որ ստեղ դուք դեմ եք, այտենց խնդրում եմ չհասկանաք, մենք դեմ ենք դրան, չեմ ասում դուք կողմ եք, բայց ինչ է նշանակում երկու համասեռամոլ երեխա որդ է գրել, այդ երեխեն ինչ է մեծանալու, այդ երեխեն ինչքանորով վաղը ծառայելու մեր ազգային անվտանգության խնդիրներին։ Ժողովուրդ ջան, խնդրում եմ, մեզ որ տենց խոսում ենք, որ ասում եք նույնաթո, բա ոնց խոսամ, ծապ տամ ես թեմայով հիմա, ով ինձ կհասկանա, խնդրում եմ, ես էլի եմ ասում, նախագիծը վերսնի, թող ուրիշը ներկայացնի, բայց եկեք մենք պաշտպանենք մեր ազգային ավանդույթները, մեր արժե համակարգը, լավ ամուսնությանը դեմ եղաք, գոնես որդեգրմանը կողմ եղեք, այդ ով որ դեմա քվեարկելու, չեմ ուզում վիրավորել, խնդրում եմ, որևէ մեկի ես ոչ վիրավորելու իրավունք ունեմ, ոչ ցանկություն, ով պետք է լի բան ասել, տեղ կա, դրա համար ժամանակ կա, հանգամանքներ կա, բայց ասենք հիմա ով որ կողմա դեմա քվեարկելու, այդ մարդը կուզենար իր ընտանիքում այդպիսի երևույթ տեսնել, ինչ ես չէ, ինչ եք Արոն Պետրոսյան, ինչ եք խոսում, դուք կուզենաք ձեր ընտանում, այդ ինչ ազնավորված բաներ, մի հատ է քֆուրդը մեկ քվեարկելու վրա, ո՞վ անում եմ, տվե՞ որ ազնավորված է, հենց ասելու բանը, հարց եմ տալի, սրա ձեր ձևը արդեն չափու սահման չունի, հիմա մեկը հելնի ասի, այս օրենքին ով որ դեմ քվեարկի իր ընտանիքում սենցն է, մի հատ պարոն Սողոմոնյան, այդ հոդված ինձ քթեք էլի, որտեղ կարգավորվում է ձայնից զրկելու այդ